Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորել է Միացյալ Նահանգների 46-րդ նախագահ ընտրված Ջո Բայդենին։ «Ջերմորեն շնորհավորում եմ ձեզ ԱՄՆ 46-րդ նախագահի պաշտոնում պատմական ընտրության արդիվ։ Ձեր ամենաանկեղծ նպատակը ապահովել երկրում միասնություն և կայունություն, հիանալի օրինակ կլինի ողջ աշխարհի համար։ Աստված օրհնի ձեզ, ձեր ընտանիքին ու մեր երկու ժողովուրդներին»։ Նախագահ Սարգսյանը շնորհավորել է նաև ԱՄՆ ընտրված փոխնախագահ Քամալա Հարիսին, մասնավորապես նշելով. «Դուք ոգեշնչել եք ոչ միայն ամերիկացիներին, այլև բոլորին ողջ աշխարհում»։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հունական Կատի Մերինի օրաթերթին տված հարցազրույցում ասել է, որ Ադրբեջանի հետ ռազմաքաղաքական մրցակցության համատեքստում Ռուսաստանը Հայաստանում դիտարկվում է որպես հակամարտող կողմերի միջև վստահելի և ակտիվ միջնորդ։ Այս հարցում Ռուսաստանը կարևոր դեր է խաղում և ցույց է տվել իր նվիրվածությունը հակամարտության խաղաղ լուծումը գտնելուն հոկտեմբերի 10-ին միջնորդելով հրադադարի հաստատումը։ Պետք է ընդունենք, որ դա համարցակ և ժամանակին արված քայլ է, չնայած ադրբեջանական կողմը շարունակեց մնալ ագրեսիվորեն համար և լիովին կործանարար դիրքում, նշել է նախագահը։ Սարգսյանը շեշտել է, որ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է և Մոսկվան հավատարիմ է մնում Երևանի հետ ունեցած անվտանգության մասին պայմանագրերին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել, նա մասնավորապես նշել է. «Շուշիի համար մարտերը շարունակվում են»։ Գերմանական հեղինակավոր Bild պարբերականի գլխավոր խմբագրի տեղակալ Փոլ Ռոնժեի մերն արձագանքել է Ալիևի այն հայտարարությունը, թե իբր Ադրբեջանի կողմից Ստեփանակերտի խաղաղ բնակչությանը թիրախավորելու մասին լրագրողների հրապարակումներն ապատեղեկատվություն են։ Նա մասնավորապես իր միկրոբլոգում շեշտել է, Ալիևը ստում է, Bild-ի գլխավոր խմբագրի տեղակալը կիսվել է BBC-ի թղթակի Ծորլագուերենի գրառմամբ, որտեղ վերջինը մեջբերում է իր հետ հարցազրույցում Ալիևի այն խոսքերը, թե BBC-ի թղթակցի սեփական աչքով տեսածը fake news է։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից Արցախի խաղաղ բնակիչ են թիրախավորելու փաստերը fake անվանելու Ալիևի խոսքերը քննադատության ալիք են առաջացրել Արցախում կատարվածին ենց աշկով տեսած միջազգային ԶԼՄ-ների ներկայացուցիչների մոտ։ Սոցիալական ցանցերը հեղեղված են Ալիևին խայտարակող գրառումներով։ Ռուսաստանը գործադրում է հնարավոր բոլոր ջանքերը Լեռնային Ղարաբաղի ակամարտության քաղաքական դիվանագիտական միջոցներով կարգավորման համար, այս մասին հայտարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ռուսական կողմը գործադրում է բոլոր հնարավոր ջանքերը, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ակամարտությունը կարգավորվի քաղաքական դիվանագիտական միջոցներով, ասել է Պեսկովը։ Վերջինը շրջանցել է Լեռնային Ղարաբաղի հարցով աշխատանքային խումբ ստեղծելու Թուրքիայի առաջարկի մասին հարցը։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է տեսանյութ, որտեղ ներկայացնում է հրետանավորների բարձր արդյունավետությամբ աշխատանքը, նշելով, որ նրանք փայլուն են գործում։ Ինչպես նշվում է տեսանյութում, հրետանավորներն ընդգծում են, չկա այդպիսի նշանակետ, որ իրենցից փախնի։ Պատերազմի առաջին իսկ օրից հրետանավորներն ամենալարված տեղանքներում են, այն հատվածներում, որտեղ հրետանավորների կարիքը կա, նրանք կարճ ժամանակում գերազանց կատարում են իրենց առջև դրված խնդիրները։ Տղաները վստահեցնում են, որ իրենց մարտական ոգին բարձր է, տրամադրությունները նույնպես միջև վերջին զինվորը պատրաստ է շարունակել պայքարը ամեն մի ոտնձգություն հետ մղելու համար։